Այս մերդնիկների մի ուրիշ տեսակ էլ կա, է, որ չգիտես ոնց, չգիտես որտեղից 3000 դոլարով գնում անենց ավտոյի առնում, 20000 դոլարանոց ավտոյով չես կարող հետևից հասնել։ Այդ մարդը կարում է 3000 դոլարով ռակետ առնել։ Պարտադիր է նենց ավտո առնի, որ կարենա չիպ ծունինգ անի։ Այսինքն այն փաստը, որ այդ ավտոն տեղից պոկվելուց արդեն դեմի երկու պագրիշկեն կտրում է գետնից, այդ հերիք չի։ Մենք պետք է չիպ տյունինգ անենք։ Մոտորի մեջ տենց մի 20 հատ ձի ավելացնենք։ Չիպ տյունինգ անում, որ մինչև երրորդ սկորոստ ճռա այդ ավտոն։ Շոֆերները հասկաց։ Քեզ էլ նենց տեսնում է կողքը, գնում է մտնում է ամենալավ բենզակալոնկը, լցնում է ամենալավ բենզինը ու ասում է՝ նայի ախպերդ ոնց է սարքել էս ավտոն։ Նայի էս ավտոն ինչերի ընդունակ։ Նայի ոնց է փախնում։ Ու դու վերջ, դառնում ես իրա գերի, սմերտնիկի գերի, որ ոտը խփում է պեդալին, մեկի ավտոն նենց է տեղից պոկվում, ինչքան տեսա դա շատ ծխից մխից փոշուց փակվում է։ Ու դու ասում ես՝ լավ է, լավ է, ապե, լավ էլ գնում է այս ավտոն։ Ինչ ասում։ Էլ դու լը գնալ չես տեսել, լի նոր-նոր էսի սկսում է։ Լուրջ, նոր է սկսում։ Դե մի տե պայ ես իջնեմ։ Իսկ դու չմոռանաս բաժանորդագրվել այս էջին ու լայքել այս։